με ένα άνομε. Αράντς. Αράντς. Եվ մարդասիրության մասին խոսում են իշխանությունը, ով Արցախյան ազատամարտի հերոսին, կյանքի և մահվան եզրակցի վրա գտնվող հերոսին, 3 տարի պահել է զնդանում. Եվ մարդասիրության մասին խոսում են իշխանությունը, Մարդասիրության մասին խոսում են իշխանությունը, որուղակի արհամարելով, ոտնատակ տալով, մարդի 1-10 զոհերի, հարազատների կսկիցը ուզում էր փակված համարել մարդի 1-ի էջը։ Այդ իշխանության համար մարդկային կյանքերը Նիկոյանական հանձնաժողովի էջեր են, որ երբ ուզեն բացեն, երբ ուզեն փակեն։ Մենք այսօր ասում ենք, մարդի 1-ի էջը չի փակվելու այնքան ժամանակ, քանի դեռ բոլոր հանցագործները, մարդասպանները, նրանց հրաման տվող